Բարեկամներ, Երկիր Մեդիա հեռուստատեսության եթերում կրկին հրապարակ ծրագիրն է։ Այսօր նույնպես զրուցելու ենք կանանց ու կանանց խնդիրների մասին։ Թեման գուցե ուղղակիորեն բոլոր կանանց չի վերաբերում, սակայն այս կամ այն կերպ հետաքրքրելու է բոլորին ու ոչ միայն կանանց։ Նախքան թեմայի մանրամասներին անցնելը ուզում եմ ներկայացնել մեր հյուրերին։ Տիկին Գոհար Կարապետյան, ազատամարտիկ Արթուր Ղարիբյանի մայրը, Օֆելիա Գրիգորյան, կրթության և գիտության նախարարության լիցենզավորման գործակալության գլխավոր մասնագետ, սակայն սրա համար չէ, որ նրան հրավիրել ենք, ասենք, որ Օֆելիան մարդ է, ով ուղղակիորեն առնչություն է ունեցել Արցախյան գոյամարտին, Արցախյան պատերազմին. Ասպրամ Կրպեյան, Երևան պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի մագիստրատուրայի ուսանողուհի, ազատամարտիկ Թաթուլ Կրպեյանի դուստրը և Իգոր Սարգսյան, Հոյդա Գերագույն Մարմնի ազատամարտիկների հանձնախմբի պատասխանատու ազատամարտիկ, մարտով Արցախյան գոյամարտի օրերին բազմից առնչվել է ազատամարտիկ կանանց հետ, մարտական ընկերուհիների հետ։ Կարծում եմ արդեն պարզ է, որ այսօր խոսելու ենք պատերազմի ու պատերազմում կանանց ունեցած դերի, պատերազմի թողած հետևանքների ու ազդեցության մասին խոսելու ենք այսօրվա ու վաղվա օրվա նաև խաղաղության մասին։ Եվ այսպես կինը և հակամարտությունները կամ կին, պատերազմ ու խաղաղություն։ Սիրելի տիկնայք, կարծում եմ դեմ չեք լինի, եթե առաջին խոսքի իրավունքը ես տամ Իգրին, ինչպես սկզբում նշեցի, մարտով մասնակցել է Արցախյան պատերազմին ու կարծում եմ առաջին ձեռքից կամ առաջին աչքերով հենց կարող է ներկայացնել կինը պատերազմում։ Պատերազմը միայն տղամարդկանց ուսերին չէր, պատերազմը նաև կանայք իրենց ուսերին կրեցին, կանայք չարչարվեցին, դառնացան, զոհվեցին, սերունդ տվեցին։ Ես կասեի, որ դառնության մեծ բաժին հասավ հայ կնոջը։ Պատերազմի ժամանակ թերևս անգնահատելի էր նրանց դերը, որովհետև տղամարդկանց կողքին, կողքի քայլում էին, կողքի մարտնչում էին, վիրավորների էին դուրս հանում, զոհվածների էին դուրս հանում, և այդ ամեն ինչը այդ փխրուն անձանց ուսերին, բնականաբար շատ այսպես ցավոտ էր մեր համար, բայց պատերազմ էր, այդ պատերազմը գոյության պատերազմ էր, այդ պատերազմը մեր սեփական զավակներին, իհարկե այն ժամանակ ես զավակներ չունեի, բայց շատ շատերը ամուսնացած էին և զավակներ ունեին, իրենց զավակների, իրենց ազգի, իրենց երկրի, իրենց մոր, իրենց քրոջ պատիվը պահելու, ֆիզիկական գոյությունը պահելու խնդիր էր և կողքի կարելի ասել կինը մարտնչում էր տղամարդու հետ, որպիսի պահպանի իր օջախը։ Շնորհակալություն, մենք ընթացքում այս թեմայի շուրջ անդադար զրուցելու ենք, մեզ հետ այս տաղավարում 3 սերունդ է կանանց նստած, մարդիկ, ովքեր ուղղակիորեն առնչություն ունեն այս պատերազմի հետ, նշեցինք Տիկին Գոհարը, Արթուրի մայրն է, Արթուր Ղարիբյանին, նա ով կյանքը տվեց հայրենիքի համար, Ասպրամը Թաթուլ Կրպեյանի դուստրն է, Թաթուլը նույնպես կյանքը տվեց հայրենիքի համար, Օֆելիան, աստված առողջություն տա Օֆելիային, պատերազմի ուղղակի մասնակիցն է։ Արթուրի և Թաթուլի ընկերը։ Նաև դուք լրացրեցիք դա։ Տիկին Գոհարին լսենք, Տիկին Գոհար զինվորի մայր, հերոսի մայր լինելը հայ ժողովրդի համար արդեն 5000 տարի և գուցե ավելի անընդհատ մեր ճակատագրի հետ քայլել է։ Ուզենք չուզենք այդպես լինում է, չէ, ու դուք խրախուսել եք զինվորին, ձեր նմանները, ձեր նման մայրերը միշտ էլ խրախուսել են։ Ճիշտն ասած, ինձ համար շատ դժվար է խոսել, բայց խրախուսելը նաև, որ նրանք վատ բանի համար չեն գնում, որ մայրը արգելի, ասի ուր ես գնում, գնում են հայրենիք ազատագրելու,
են հայրենիքը, որ դարերով պաստորեն գերի է այդ Ազրբեջանը, ասեմ, թե թուրք ասեմ, բայց նրանք եկել էր են ժամանակը, որ այդ պատերազմը պաստորեն մեզ պարտադրված էր, ճիշտ է, չհայտարարված էր, բայց պարտադրված էր, նրանք այդ բոլորը զգացին, այ եթե այդպիսիները չլնեին, ամեն անգամ մեր ժողովրդի մեջ մարդկային այդ տեսակը չլիներ, այսօր հայրենիք չէինք ունենա, նրանք այդ տեսակը շատ շուտ ռեակցիա տվեցին, շատ շուտ վերկացան, շատ շուտ կանգնեցին ոտքի, եւ գնում էին այն ժամանակ, իհարկե առանց հարցնելու տարիքը, սերը, նոր քիչ առաջ Իգրը ասեց, որ ովքեր գնացել են, ասենք դրանք մեր ընկերուհիներն են, մեր օգնողները, հարկուպատիվ բոլորին, իսկ ինչ մնում է օգնելու հարցը, ասենք այն ժամանակ օգնելու մտածում էր էլի, դե էլ ինչ պակաս մնաց, ասենք եթե նա գնում է, մտածում ես ինչն է պակաս, չես արգելու, թե ուր ես գնում, ուր էր գնում կինը, կինը գնում էր կանգնելու կողքին այն մարդկանց, ովքեր պիտի ազատագրեին, հող տային, ովքեր պիտի հնարավորություն տային շենացնել այդ հողը, որտեղ այդ կինը կարողանար վերարտադրել սերունդ, այսինքն եթե մենք չունենք այդ տարածքը, եթե ես չունեմ ազատ հայրենիք, դժվար է կապանքների մեջ եղած հայրենիքում սերունդ դաստիարակել, եւ փառք ու պատիվ մեր տղաներին, փառք ու պատիվ, այսպես ասած, այն տղաներին, որոնք արդեն չկան, որոնց շնորհիվ եւ որոնք կան, որոնց շնորհիվ նույնպես ազատագրվեց մեր հայրենիքը, քանի որ Գոհար Ծոյան ասաց արդեն, պատերազմը պարտադրված էր, բայց մեր նախաձեռնությամբ մենք նաեւ անկախանում էինք, այսինքն զուգորդվում էր երկու շատ հետաքրքիր իրավիճակ, կար պարտադրված պատերազմ եւ կար անկախություն, այդ անկախ եւ բոլորը միասին ամբողջականանում էր, ահա այդ ժամանակ չէր կարող կինը ձեռքերը այսպես ցալած դրած նստեր, սպասեր, երբ պատերազմից կվերադառնան։ Շնորհակալություն, շատ գեղեցիկ բացատրեցիք, ես կուզեի Ասպրամին էլ լսենք, այսօրվա սերունդը պատերազմից կամ զինադատրայից, այսպես ասենք 94 թվականից բավական տարիներ են անցել, նաև սերունդ է փոխվել, նոր սերունդ, անկախության սերունդ է մեծացել, այսօրվա երիտասարդ աղջիկը նման կերպ կարող է մտածել, թե այսօր այլ կերպ է մոտեցումը, կին, աղջիկ, պատերազմ, հրազեն, պայթյուն, չգիտեմ։ Նախ ասեմ, ես այստեղ եմ որպես անկախության սերունդ, անկախության սերնդի ներկայացուցիչ, որովհետև ինքս 90-ական թվերին եմ ծնվել, եւ ինքս այստեղ եմ ու վստահորեն կարող եմ ձեզ ասել, որ հիմա էլ, որովհետև հիմա էլ կինը, հական սերի ներկայացուցիչը, այն բոլոր աղջիկները, ովքեր որ դաստիարակվել են եւ կրթվել են հայ մոր կողմից, եւ հենց այդ մոր դաստիարակությունն են իրենց մեջ կրում, իրենք, այո, վստահաբար կարող եմ ասել, որ անհրաժեշտության դեպքում կրկին կանգնած կլինեն տղաների, երիտասարդների կողքին, եթե Աստված մի արասցե, այդ անհրաժեշտությունը լինի, երբեք չենք մոռանում, որ պատերազմը դեռ չի ավարտվել, որ ընդամենը զինադադարի մեջ ենք գտնվում։ Այսօրվա մասին էլ ենք խոսելու, բազմաթիվ հարցեր կան կին զինվորականին, կին ազատամարտիկին ուղված, նրանց մի քանիսի հետ հանդիպել է մեր նկարանող խումբը ու որոշ պատասխաններ այժմ մեր եթերում կլսենք։ Ովքեր են Արցախյան ազատամարտի հերոսները, հաստատ կասեք մեր հայ տղաները՝ Թաթուլ Կրպեյանը, Պետրոս Ղևոնդյանը, Շահեն Մեղրեյանը, Վարդան Բախշյանը, սակայն նրանց կողքին եղել է նա, հայ կինը, ծրտացավ քույր, հոգատար մայր, թիկունքում կանգնած կին, բայց նաև զինակից ընկեր։ Մեր տեսանյութի հերոսներին երկար ներկայացնելու կարիք չկա, իրենց համար մանրուք թվացող պատմությունն իսկ սխրանք է։ Արտեմիս Գրիգորյան, ավստրալահայ, ով Արցախյան հակամարտության տարիներին ընկերուհու հետ եկել է Հայաստան զենքը ձեռք վերցնելու, պատերազմի ընթացքում հանդիպել է ամուսնուն, ունի երկու երեխա։
Շուշանիկ Աբրահամյան, լրագրող, եղել է պատերազմի կիզակետում, այդ թող բոհում անգամ չդադարելով հոգալ ապագա սերնդի մասին, դասավանդել է Արցախյան դպրոցներում։ Անահիտ Չիբուխչյան պատերազմական տարիներին աշխատել է օդանավակայանում, օգնություն ցուցաբերել վիրավորներին, օդաչուների եւ բժիշկների սխրանքների մասին պատմող երկու գրքի հեղինակ է։ Արմինե Նարինյան, Ազատամարտիկ Գրիշա Նարինյանի դուստր նովայսօր արդեն ազատ է վարելու իր մանկական երազանքների նարնջագույն հեծանիվը, բայց ամեն ինչ հերթով։ Պատերազմը ինչ հիշողություններ, մահ անշուշտ, դժվարություն, ընկերների կորուստ, այս նկարները բոլորը ցույց են տալի, էլի։ Իսկականից ժողովուրդ այն ժամանակ շատ քաջ էր։ Մի օր հարսանեք ենք անում, մի օր թաղում, և մի օր ուրախանում ենք, մի օր տխրում։ Կյանքը այդպիսի էր, որ ասենք մարդիկ շատերը կարծում են պատերազմը միշտ տխրություն չէ, հետագողքին պետք է անպայման լիներ այդ կենացները, այդ քեֆը, այդ բարը տղերքի հետ, իրանց համար շատ կարևոր է։ Կարևոր է, որ փոքր երեխան մտածի, որ իր մայրիկը կամ հայրիկը կարող են ամեն ինչ, իր հայրիկը կարող է փրկել բոլորին, կարող է հաղթել պատերազմը։ Իմ համար այդպես էր իմ հայրիկը։ Իմ մանկությունը ես որ հիշում եմ, մի ձևի խնձորի հոտ է ինձ միշտ հիշեցնում է մանկությունը հայրիկից, որովհետև երեկոները պարտադիր հայրիկս միշտ, ես կարմի խնձորներ շատ եմ սիրում, բերում էր այդ կարմի խնձորները ու ասում, ու ամեն անգամ այդ ինչ որ խնձորից կծելուց ասում էր, եթե ինձ սիրում ես, միջև էր պիտի ուտել։ Տասնյոթ տարի առաջ դեռ օդանավակայանը այս ինչպես ասում են, չէ, ասեղ գցելու տեղ չկար, մարդաշատ, գործող, ընդ որում կային իմ այս ամբողջ օդանավակայանի զարդ հանդիսացող օդաչուներս, ուղաթիրների և յակերի, որոնք երկրաշարժի ու պատերազմի ընթացքում հսկայական աշխատանք տարան, փառահեղ ճանապարհ անցան։ Օրվա մեջ տանում էին հեղուկ վառելանյութ, տանում էին ջոկատներ, տանում էին բժիշկներ, տանում էին զենք, զինամթերք, և այնտեղից ջոկատներ, այնտեղից դուրս էին բերում վիրավորներ։ Ես տարիներին այստեղ աշխատում էի որպես տարհանման պունկտի պետ։ Երբեմն թռչում էի տղաների հետ, վիրավորներին էի ուղեկցում, իսկ շատ հաճախ այստեղ ապահովում էի, որ շտապ օգնությունները ժամանակին գան, տեղափոխենք վիրավորներին հիվանդանոցների վրա, դիակները տեղափոխենք, մի խոսքով, դա էր իմ հիմնական բարդ, ոչ այնքան բարդ, ինչքան հոգեպես ծանր խնդիրը։ Չհասկացանք էլ ինչ կատարվեց, կանայքս սկզբից վախեցանք, ծնկեցինք, հետո հասկացանք, որ մեր անզորությունից, նզովքից, ցասումից մեր տղամարդիկ կհուսալքվեն, և հասկացանք, որ ուժ ներարկողը հենց նրանց մենք ենք, և ոչ մի մանկապարտեզ, ոչ մի դպրոց, ոչ քոլեջ, ոչ մի ուսումնական հաստատություն այդ օրերին չփակվեցին։ Առաջին կամավորներն էր, 88-ի հունիսին գնացել ենք, այն ժամանակ ականջը խոսի մեծ ընսոս Սարգսյանը ինքը հավաքագրեց և իր, չեմ ասում հրամանատարությամբ, բայց իր հորդորով են գնացել, շատ ենք, 123 հոգի են գնացել ենք Ասկերանի շրջան Դահրավգյուղ, որը արդեն լքված էր, տղաներ ունենք, որ ասում են, երբեք, չէ, ինչի հայտղեքը մեռած են, որ աղջիկները պիտի պատերազմվան, ես ազգային ինքնասիրություն էր, թե իրենք իրենց վիրավորված էին զգում, երբ որ մտածում էին, որ այո, կանայք պիտի լինեն այդ պատերազմ, կանայք պետք էին այդ պատերազմին, կանայք անհրաժեշտ էին բոլոր առումներով, ճաշեփելուց սկսած, գուլպաներ լվանալուց առաջին տարիների, դիրքերում, չգիտեմ, մի բան հայթայթելու, դնելու, ինչու՞ չէ, նաև դիրքերում ժպիտը պահելու համար պետք էին կանայք։ Ես ինչ հերոս, ինչ հերոսության մասին կարող է լինի խոսքը, երբ որ ես ձեզ նոր ներկայացրի իմ օդաչուներին, հերոսությունը նրանցն էր, ես ընդամենը այստեղ ինչ էի անում, ես օգնում էի,
դա իմ էությունն է, ես չէի կարող չանել, ես դա էի կարող անում, դա էի ակնում։ Հերոսները նրանք էին ու են կանայք, ովքեր մարտի դաշտում նշանառուներ էին, ովքեր մարտի դաշտում բուշկուղեր էին, ովքեր խոհարարներ էին անգամ, ովքեր փորձում էին մի փոքր գոնե լավացնել այդ կրվող տղաների վիճակը։ Փոքրի համար մայրի կարիքար, մեծի համար քույր կարիքար, կանանց համար ընկերուհի կարիքար, այդ դժվար պահերին լսող ականջ են ուզում մարդիկ։ Մայրս, չգիտեմ, շատ ուժեղ կին է ու պատերազմում կորցրեց եղբորը, ամուսնուն, որդուն ու դրանից հետո միջև հիմա երբ որ ինչ-որ հիասթափություններ եմ ապրում կամ հոգնում եմ, կամ չգիտեմ, ինքը միշտ սենց ուժեղ կինա ու միշտ են լավ խորհուրդներով, որ երբեք չպիտի կանգնես նույն տեղը, պիտի առաջ գնաս, չպիտի գոյատևես, պիտի ապրես։ Բաներ կա, որ ասես, մեկը կողքից կարող է նայի, ասի, ահ, գլուխ է գովում, չէ։ Ղուկասավետարանիչի նման վկայում եմ այն, ինչ տեսել եմ, այդպես ասեմ, ասացներս, հաստատողները կան։ Հայրիկս հեծանիվ գնեց ու պատերազմը սկսեց, ես չհասցրի այդ հեծանիվը քշեմ։ Ու տատս ու պապս որոշեցին, որ ավելի լավ այն բոլոր խաղալիքները ու այդ հեծանիվը դնեն տանիքում, ու ամեն առավոտը սկսում էր դրանից, որ ես հարցնում էի, երբ կվերջանա պատերազմը ու երբ կտակ ինձ իմ հեծանիվը։ Տղես սիրում է, ամեն տղա սիրում է, զենք, տանք, ես իմ տենց ծառայություն, բանակային շոր, բայց մտահոգությունը կա էլի մտքի մեջ, որ ասում է, բա որ գնամ, ասենք թուրքերը ինձ իսպանեն, ինչ կլինի, դա աղջիկս էլ ասում է, դերիկ, մի մտածի, դու չես ծառայելի, որտեղ դու ավստրալացի ես, երկու երեխաներս էլ ծնվել են Սիդնեյում, ավստրալիա, դրա համար էլ այդ մտքով է, բայց չէ, ես թեկուս անձնագիր ավստրալական եմ, բայց կուզեմ, որ ինքը ծառայության գնամ, ոնց որ ուրիշ երեխաները ապրում են Ղարաբաղում։ Ես արցախցի եմ, ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ։ Բոլոր արցախցիները Հայաստանի Հանրապետության քաղաքացի են անձնագրով։ Ու դրանով ամեն ինչ ասված է։ Ես ուրիշ կերպ չեմ պատկերացնում Արցախի ճակատագիրը։ Մեր հարցը լուծված է։ Արցախցին իր բնույթով, ես չգիտեմ, այդ լեռներից, այդ սարերից, այդ անապական բնությունից հաստացել այդ ոգևորությունը, այդ ամեն ինչը, թե ուղղակի դա, գիտեք, հենց հիշենք Վարդանանց պատերազմից, այդ փապկասում կանայք, որ ոտքի ելան ու պայքարեցին, դա հայ կնոջ բնույթն է, այդպիսի մարդիկ կան, այդպիսի, որ այդ հողի վրա ապրում ու պաշտպանում են, ինչ եք կարծում, ոնց պիտի լինի, ես եմ ձեզ հարց տալի, բնականաբար շատ լավ։ Ես տեսել եմ այդ ապագան աղջիկս, այդ կասկած չի հարություն, Արցախը այլևս Լուսահոգի Լյանիտ Ազգալիձյանն ասում էր, սա Հայաստան է ու վերջ։ Կարծում եմ բոլորս էլ հետաքրքրությամբ դիտեցինք ժապավենը, պատերազմին մասնակցել է 156 կին, այս վիճակագրությունը իհարկե կարող է շատ ստույգ չլինել, համենայն դեպս այս թվերը ես ձեզ համար ընթերցեմ, նրանցից 17-ը զոհվել են եւ այդ 17-ից 7-ը աճյունը ամփոփված է Եռաբլուրում եւս մեկ անգամ փառքու պատիվ նրանց։ Այս հաղորդմանը պատրաստվելիս շատ պատմությունների ծանոթացա անձամբ ես էլ, թե տեսանյութերով, թե գրքերում կամ հոդվածներում, կանանցից մեկը Անահիտ Մարտիրոսյան, նույնպես ազատամարտիկ, օրինակ այսպիսի միտք ուներ, կնոջ ներկայությունը ռազմաճակատում ուժեր տալիս տղամարդկանց և վերջիններս անգամ մեծ ցանկության դեպքում հրաժարվում էին լքել մարտադաշտը, քանի որ իրենց կողքի մարտնչող կանայք էին կանգնած, լավ է ասված, չէ՞։ Եթե քինը կանգնած է, տղամարդը սպանես էլ, ինչպես ասում են քինը անջ։ Իհարկե։ Ճիշտն ասած, մի քիչ տարակուսում եմ, որովհետև կամավորական շրջանում, առավել եւս այն հիմնական հաղթական շրջանում,
մեր տղաները իրենք կամավոր էին եւ լքելու դաշտը լքելու մասին որևէ ցանկություն խնդիր չի եղել համենայն դեպս ես ում հետ շփվել եմ այդ իրականության մեջ երբեւե դիրքեր չեն լքվել մեր տղաների կողմից այո անգամ նահանջ չի եղել չի եղել շատ փոքր նահանջ եւ իրեն գրողով հետ են վերցրել ես կարող եմ շատ մեծ այսպես ոնց ասեմ հպարտությամբ այսպես ներկայանամ եւ ասեմ որ Շուշիի գումարտակը չի ունեցել այդպիսի բան կարող եմ նույն հպարտությամբ ասեմ որ հատուկ նշանակման խումբը որը շատ ավելի սակավաթիվ էր երկրապահի կազմում էր որ շատ ավելի շատ ծանր առաջադրանքներ էր կատարում պարտադրված մասնակցել է անգամ այդ մարտական գործողությունների բացի այն որ հետախուզական գործողություններ պիտի աներ եւ պարտադրված նահանջնել չի ընդունել դրա համար զոհեր է տվել դրա համար այս այսինքն այդ արտահայտությունը թերևս ինքը գեղեցիկ է որ կնոջ ներկայությամբ տղամարդիկ ավելի զգաստ են բայց մեր տղաները շատ ավելի բարձր էին քան այդ գիտակցությունը որ կարող է մեր ներկայությունից կամ կնոջ ընդհանրը ներկայությունից նրանց մոտ նահանջի գաղափարը կամ լիներ ծնվեր ու հետո նահանջեր չկար Շնորհակալություն։ Չկար այդպիսի գաղափար։ Շնորհակալություն։ Տիկին Գոր, պատերազմը մեր հասարակության մեջ ու հասարակության մաս կազմող կանանց մեջ ի՞նչ էական փոփոխություն թողեց, ի՞նչ ազդեցություն թողեց։ Պատերազմը։ Այո։ Պատերազմը այն թողեց, որ մայրերը իրենց որդիներին կորցրին։ Քույրերը, իրենց եղբայրը, հորը, երեխաները իրենց հայրիկներին ի՞նչ պատերազմից վատ բան էլ կա որ ասեմ ի՞նչ թողած շատ վատ այս պարագայում պատերազմից վատ բան ի՞նչ է կարող է լինել եթե զուգահեռ տանենք Տիկին Գոարի պատասխանի հետ խուսափել պատերազմից ոչ բնա ոչ եթե այլ ընտրանք չկա ու հայրիկս դրա վառ օրինակներ ու իր զինակից ընկերները, ովքեր որ անհրաժեշտ գտան։ Իրենք ճիշտ վարվեցին ու իրենք այդպես էին ապրում, իրենք այդ գաղափարներով էին սնված ու իրենք այդ գաղափարներով առաջնորդվում էին։ Ու իրենք մի պատգամ թողեցին մեզ ապրողներիս, արժանապատիվ ապրել եւ իրենց հիշատակը վառ պահելով երբեք թույլ չտալ, որ եւս մեկ անգամ կրկնվի այդ արհավիրքը եւ այն բոլոր հողերը, որոնք որ ազատագրվեցին, որոնց վրա թափվեցին տղաների արյունը, թափվեց տղաների արյունը, դրանք մենք սրբությամբ էս պիտի պահենք։ Պիտի պահենք, պահպանենք եւ փորձենք այնպես անել, որ այնտեղ առողջ եւ իրոք արժանի հայսերունդ մեծանա։ Դա իմ կարծիքն է եւ ես վստահաբար կարող եմ ասել, որպես ապագա այս երկրի երկու չքնաղ պետություններ ունենք Արցախի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետությունը որպես այս երկու չքնաղ պետությունների ապագա որպես ամբողջական իմաստով նժանգի կողմում դնում երկու չքնաղ պետությունների ապագան ինչպես դուք նշեցիք եւ անհայտ մեծանալը մյուս կողմում ես ուղղակի հիմա կարող եմ վստահ ասել որ ես անասելի մեծ հպարտություն եմ կրում իմ մեջ եւ անասելի հպարտ եմ որ Հայաստանի ազգային հերոս Թաթուլ Կրպեյանի դուստրն եմ։ Դա ինձ համար պարտավորեցնող է եւ երբևիցե մտքովս չի անցել դատել ու մտածել, որ այ չպիտի աներ նա, որովհետեւ ինքս շնորհիվ մայրիկիս մեծացել եմ իր գաղափարախոսությամբ եւ երբևիցե չեմ պատրաստվի ու չեմ էլ փորձի դատել իրեն, որովհետեւ նա հերոս է եւ իր կյանքը զոհեց ու իր կյանքով փրկեց հազարավորների կյանքը։ Ես միայն հպարտություն եմ զգում եւ մեծ պարծանք, որ նման մարդու արյուն է հոսում իմ երակներով եւ որ նման ազգանուն եմ կրում։ Կարող եմ դա ասել միայն ու վստահ եմ, որ այն բոլոր երիտասարդները, ովքեր թեև ունեցել են այդ ցավը եւ դա մեր ցավն է, մենք ինքներս ներքուստ այդ ցավը ամբողջ կյանքի ընթացքում ունենալու ենք եւ դա որևէ մեկին հասկանալի չի
երբևիցե չեն էլ կարող հասկանալ, թե ինչ ասել է երեխայի համար ապրել հայրիկի հիշողություններով, հայրիկին իր մեջ կենթանի պահելով, միևնույն ժամանակ կենթանի չհիշելով։ Շնորհակալություն, Իգոր, պատեր ուզում եի ընդհանրապես մի փոքրիկ այսպիսի համալրում կներես, Իգոր ջան, այդ նույն ժամանակահատվածում Թաթուլի հետ զոհված ձեդին պիտի հիշատակեմ, որ շատ հետաքրքիր մի այսպիսի բան ասաց։ Ասաց, չգիտես ինչու մեր պապերից մենք միշտ ստացել ենք խորուրդ, հա, եւ պատգամ ազատել ունենալ ազատված հայրենիք, հա, ազատել մեր հայրենիքը, միացնել, ունենալ ազատ անկախ Միացյալ Հայաստան։ Այսօր այդ հնարավորությունը մենք ունենք, ազատել եւ միավորել այդ Հայաստանը, եւ այլևս մեր ապագա սերունդներին պատգամ չթողել պատերազմելու։ Ահա, թերևս դա եւ ծանր եւ շատ լուրջ պարտավորություններ, որ այդ ժամանակաշրջանում ստանձնեցին իրենք, ստանձնեցինք մենք բոլորս, որտեղ ժողովուրդը միասնական էր այդ հարցում, հա, եւ միահամուր չենք կարող ասել, որ միայն այդ պատերազմողներն էին, որ դիմակայեցին եւ հաղթեցին։ Եվ այդ նույն հատվածով կներեք, իհարկե չարաշահեցի, Տիկին Գոհարին հիշեցնեմ այն խոսքերը, որ ես դժբախտաբար Թաթուլի բանի Արտուրի թաղմանը չեմ եղել, ուշ եմ իմացել, հետո եկել եմ Թիֆլիսից, երբ եկա արդեն 7-ներ կամ 40-ը, այ նույն այսպես արցունքները կուլ տալով, ասի ես ուզում եմ գնամ եւ գնալու եմ, տեսնեմ անպայման այդ տեղում լինեմ, որտեղ Արթուրն է զոհվել, ասեց գնաս բարով, բայց շատ եմ խնդրում, բոլորը տել հետ վերադարձեք, այսինքն նա չասաց մի գնացեք։ Լավ, ես առաջարկում եմ Իգրի օգնությամբ եւ Իգրի միջոցով դարձյալ վերադառնանք պատերազմի տարիները ու դարձյալ խոսենք կնոջների մասին։ Իգր, այդ տարիներին ձևավորվեց, չասենք նոր կերպար, կին զինվոր, կին ռազմի, կին մարտի, կին ազատամարտիկ, որովհետեւ պատմությունը իսկապես նման օրինակներ շատ ունի։ Ինչպես ընկալվեց հասարակության կողմից այդ կերպարը ու բում պատերազմում նաեւ։ Չեմ կարող պատասխանել այդ հարցին, ինչպես էլի մեկ մեջ վերում Նեկտար Օհանյանը ասում էր, իրենք կանայք ներկայությամբ նաև ոգերում էին մարտիկներին ու անընդհատ հիշեցնում, որ թիկունքում կանայք ընտան երեխաներ կան նաև, բայց նաև հավասարի հետ կրում։ Ես ավելի լավ մի քանի մի երկու օրինակ բերեմ։ Համեցեք։ Ես կարծում եմ այդ օրինակները, ասենք, որոշակի պատասխան կտան։ 91 թվականին դեռ Շուշին ազատագրված չէր, մի մեր ընդհանուր ջոկատից մի խումբ առանձնացվեց, գնացինք Շուշի Լաչին ճանապարհին, դիվերսիոն գործողություն արեցինք։ Նպատակը այն էր, որ միշտ թուրքերը վախենան, որ անվտանգ չի այդ ճանապարհը, և կամաց-կամաց լքեն Շուշին։ Առաջադրանքը կատարվեց, հետ դարձանք, եկանք Քարինտակ գյուղ, Քարինտակը շրջապատված անընդհատ Շուշիից, վերևից, այսպես գնդակոծություններ, ամեն տեսակի հարձակումներ և այլն։ Գիշերվա մի քեսին եկանք, քնեցինք հրամանատարի գյուղի, հրամանատարի, որը գյուղորդի նախագան է նաև, Վաղինա Կարուշանյանի եղբոր տղայի տանը, առավոտը արթնացանք, մի հետաքրքիր դրվագի ականատես եղա։ Վաղոն դուրս եկավ տնից, աղջիկը բերեց դույլով ջուրը, լցրեց, հայրը լվացվեց, բերեց սրբիչը, սրբվեց, տղան ախորից ձին հանեց, բերեց այսպես սանձից բռնած, կանգնեցրեց, մյուս տղան ձեռքեր այսպես խաչեց, հորը ոտքի տակ այսպես բարձրացրեց, հորը նստացրեց ձիու վրա, աղջիկը բերեց մտրակը, կինը բերեց գլխարկը, տղան դուռը բացեց, սանձը տվեցին հոր ձեռքը և Վաղոյին հանեցին դուրս։ Վաղոն հպարտորեն, հպարտ, և այդ ընթացքում ես տեսա սերը հանդեպ իր ընտանիքի։ Աղջկան շոյեց,
քաղցր նայեց կնոջը, տղերքին այսպես զգաս ձևով, ու դուրս եկավ, անցավ մի ամիս, վաղոն զոհվեց, ես հետո անրադարձա այդ դրվագին, ես հասկացա, որ այդ համակարգը, ընտանիք համակարգը ամենահզորն էր, յուրաքանչյուրը այդ ընտանիքում իր տեղն ու դերը գիտեր, եւ ամեն ինչ կատարում էին սիրով, իրենց առաջնորդին դուրս հանեցին, առաջնորդը իր փառքի գագաթին էր, իր կինը, իր սիրո եւ փառքի գագաթին, նա իրեն զոհաբերեց այդ համակարգի համար, իր ընտանիքի համար, նա պարտավոր էր զոհաբերել պատերազմ էր, պարտավոր էր զոհաբերել, պաշտպանել, եւ նա իր զոհաբերեց։ Հայրենիքը մարդուց է սկսվում։ Ովելա պատերազմի դաշտում շատ է կանանց հանդիպել, կին զինվորի։ Թվարկեմ, համենայն դեպս ովքեր տպավորվել են կամ ովքեր չկան, ասեմ, եւ իրավունք ունեն, որ նրանց մասին իմանան։ Մարգարիտան, Շուշիում կար, այսպես ասած, Վաչոյի պոլկ, այդպես էին ասում, այնտեղ կային դիպուկահարներ։ Մարգարիտան նրանցից ամենալավերից մեկն էր, Երևանում էր ապրել, չնայած արմատներով Ղարաբաղցի էր եւ հենց, եթե չեմ սխալվում, Մարտակերտի շրջանից։ Ես հիշում եմ Մարգարիտայի այդ վերջի օրը, այդպես ասեմ, որտեւ նրան Մարտի դաշտ ճանապարելուց հետո ճիշտ մի քանի ժամ հետո իմացանք, որ այլևս չկա Մարգարիտան։ Շատ հետաքրքիր էր, որ ես եղել եմ ինչ-որ գործողությունների մասնակցել եմ, թերևս նաև հետախուզության եմ գնացել Արթուր Աղաբեկյանի հետ, բայց նույն քանակությամբ կամ նույն ձևով, ինչպես օրինակ Մարգարիտան անմիջականորեն եւ անընդհատ Մարտի դաշտում էր, չեմ կարող գլուխով ամբ որ եղել եմ։ Եվ երբ ես հարցրեցի, վերադառնում եմ Երևան եւ ինչ պատգամներ կա, որ բերեմ, ասեց սեր եւ ժպիտ։ Ինքը ժպտաց, ամառային շոկ տապ եղանակ էր, այսպես քրտինքը մաքրեց եւ գնաց։ Չեմ կարող հիմա չհիշատակեմ առաջի կին զոհերից, քանաքարային, Իգր, կհիշես։ Նա բուժքույր էր, հենց Ստեփանակերտցի էր, մեծ կին էր, բայց երևի քանաքարան էր նաեւ, որ այսպես տվեց, ուժ տվեց բոլոր կանանց եւ նրա օրինակն էր, որ ոգևորեց, որ աղջիկները սովորեին եւ գիշեր ցերեկ հերթապահ լինեին ոչ միայն քաղաքի հոսպիտալներում, այլ դիրքերում ստեղծված այդ բուժողության կետերում։ Բոլորի պատերազմ գնալու շարժառիթը կարծես թե նույնն է եղել, այսօր դրա մասին մենք բոլորս խոսեցինք։ Հաղորդման վերջնամասում ես կուզեի ձեզանից յուրաքանչյուրը իր տեսակետը ներկայացնել, թե այսօր կինը կապ չունի, որ պատերազմի ժամանակին մասնակցել է մայրը, դուստրը, կինը, այս վաղվա պատերազմի հնարավոր թերևս համար ինչ պիտի անի, վաղվա օրվա ու վաղվա խաղաղության համար այսօրվա դերը որն է կնոջ։ Ես ասեմ, դուք ասեք, որպեսի վաղվա պատերազմը կարողանանք նորից հաղթել, դրա համար պետք է, որ այդ նահատակներին աստվածացնեն մեր ժողովուրդը, հիշեն, որ այսպիսին եղել են, որ եղել են ու հիմա երկրի ու ժողովրդի համար իրենց արյունով ազատագրել են այդ տարածքները։ Դա մեկ, իսկ կինը իր կողմից, այսօրվա մայրը իր կողմից ինչ կինը միևնույն անգամ մայր է, քույր է, իսկ եթե պետք լինի, իհարկե, պատերազմը շատ վատ բան է, երբեք պատերազմ չեմ ուզում լինի, ինձ թվում է բոլորը չեն ուզի լինի, բայց եթե մեզ նորից պարտադրվեց, որտեղ այդ մարդագայլերը ոռնում են անընդհատ, չէ, Ադրբեջանից, ուրեմն եթե դրանք ոռնում են, նշանակում է մենք պետք է թիկունք կանգնենք նրանց, որոնք որ պետք գնան պատերազմի նորից, քույրն է, մայրն է, ասենք, կինն է։ Շնորհակալություն, Ասպրամ։ Ես նախ հաղորդման սկզբում նշեցի, ինձ համար որպես կնոջ իդեալական կերպար, բնականաբար յուրաքանչյուր աղջիկա համար, ինձ համար առավել եւս մայրս է։ Կարող եմ հստակ ասել, որ այն կանայք, ովքեր որ եղել են պատերազմական դաշտում, նրանցից ոչ պակաս
իրենց ուսերին կրել են եւ զգացել են պատերազմի հետևանքները այն կանենք, ովքեր որ տանն են եղել եւ սпасել են իրենց տղաներին, իրենց ամուսիններին, իրենց եղբայրներին։ Առավել քան զգացել են այդ ցավն ու տառապանքը, որովհետև մեր օրինակով, երբ որ մայրիկս պնդել է, որ հայրիկիս հետ, հայրիկս մեզ իր հետ վերցնի գետաշեն, հայրիկս կտրականապես մերժել է իրեն, ասելով, որ եթե մենք այնտեղ լինենք, ինքը առավել քան խոցելի կլինի։ Եվ կարող եմ հստակ ասել, որ գենետիկորեն դա փոխանցվում է մեզ, մեր ծնողներից, մեր մայրերից, մայրական կաթի միջոցով, այդ հայրենիքի նկատմամբ պարտքի զգացումը, հայրենիքի նկատմամբ հպարտության, պատասխանատվության զգացումը փոխանցվում է մեզ, եւ կարող եմ ասել, որ մենք էլ որպես ապագա մայրեր մեր երեխաներին փոխանցելու ենք դա գենետիկորեն եւ դաստիարակելու ենք այնպիսին, ինչպիսին որ իրենց կուզեին տեսնել հերոս տղաները։ Հայրենիքի միջնորդական բանաձևը այսպես է, չէ՞ Իգոր։ Ես կուզերի անդրադառնալ Գոհար մայրիկի այն մտքին, որ մեծ դառնություն տվեց այդ պատերազմը։ Այո, մեծ դառնություն տվեց։ Երբեմն ես, որ անդրադառնում եմ, զգում եմ, թե ինչքան ցավ ենք պատճառել մենք մեր մայրերին։ Բայց անհրաժեշտություն է եղել պատերազմելու, որովհետև մենք գիտակցել ենք, որ մեր մոր մեր գույրերի պատիվը պահելու համար ենք մենք գնացել։ Ինչպես ես կպատկերացնեի ինձ, եթե չպատերազմեինք եւ հանկարծ թուրքը չոքեր մեր տան դռան դեմը, հա, կամ գերեվարեր իմ մորը կամ իմ քրոջը, ես էլ ապրում էի, ինչ անեի։ Ընդհանրապես էլի հայ տղան էլ ապրում էր, ինչ աներ։ Առանցեն էլ մենք տեսել ենք գենետիկորեն, այո, տեսել ենք 15 թիվ ցեղասպանություն։ Դրանից դաս չքաղել եւ չկանգնել պայքարելու քո տունը պաշտպանելու, քո պատիվը պաշտպանելու։ Այսօրվա հասարակության մոտ նույն գիտակցումը տեսնում եք, չէ՞։ Կան, իհարկե, կա, ցավոք կա նաեւ այսպես խուսափողական, ուրեմն հոգեվիճակ, բայց կա նաև մարդնչող հոգեվիճակ, պայքարի հոգեվիճակ։ Կամ լսենք Օֆելիայի եզրափակիչ խոսքը, շնորհակալություն։ Այսպես, պայքարը կա միշտ էլ, հայ մայրը, ճիշտ իմ երևի թե, չգիտեմ, խորուրդ ասեմ, իմ ապրած կյանքից վերցված ինչ-որ մի դրվագ ասեմ, ճիշտ կլնի ծնված օրվանից երեխային դաստիراكի եւ սովորեցնի ոչ միայն իր իրավունքները, այլ երեխայի մեջ դաստիراكի նաեւ պարտականությունները, անկախ ամեն ինչից։ Եթե երեխան ծնվել է հայ, նա արդեն պարտական է, պարտական է նախ իր ազգին, իր երկրին, իսկ մնացած ամեն ինչի համար հայրենիքը սկսվում է մարդուց։ Ես համոզված եմ, ինձ համար հայրենիքը սկսվում է պետոից, վարդանից, արթուրից, թաթուլից, ձեդից, սկսվում է այո, ինձանից, Իգրից, բոլորից, հասկանում եք, յուրաքանչյուր այն հայից, որին ես ամեն օր տեսնում եմ կամ չեմ տեսնում, որոնք ընդհանրապես այս երկրագնդի վրա կան։ Հայրենիքը դա է, եւ այս հայրենիքը, այն հողը, որը չգիտես ինչու մենք միայն հողն ենք միշտ ներկայացնում, այն քարը, այն շինությունը, եկեղեցին, մեզանով է, այդ մարդով է ուժեղ։ Ես շատ կուզեի, որ մեր իշխանությունը, մեր պետությունը, իմ կուսակցությունը եւ բոլորը հասնեին այն բանին, որ կարողանային արժևորել մարդուն։ Երբ սկսվի մեզ մոտ արժևորել, մենք պատերազմի խնդիր չենք ունենա։ Մեր սերունդը իր գործը չասենք հրաշալի, բայց իսկապես լավ կատարեց, ժամանակին ասում էին, այսինքն սերունդ է մեծանում, սա պիտի հայրենիք պահի։ Այո, փորձը ցույց տվեց, դաժան փորձը, դաժան պատերազմը ցույց տվեց, որ սերունդը հայրենիք ազատագրեց։ Այսօր մենք հրապարակի եթերում խոսեցինք զինվորի մոր, զինվորի կնոջ, զինվորի դստեր ու զինվոր կնոջ մասին, առհասարակ խոսեցին մեր ժողովրդի ու մեր վաղվա օրվա մասին, մեր ազատագրված հայրենիքի ու մեր հայրենիքի ազատ ապրելու իրավունքի մասին։ Ձեզ հետ կհանդիպենք հաջորդ շաբաթ օրը։